ինչ-որ դուք դեք մեզ մոտ միշտ չի, որ զոհաբերությունը ես կարոզում եմ, խոսքն էլ ես ասեմ, բայց ինչ-որ ասեցի զոհաբերության ժամանակ, պարզապես ինձ Տերն էր ասել, որ այստեղ ասեմ ձեզ։ Այդ խոսքը վերցրեք, ուռճակեք, ինչ-որ մի բան փոխվելու է ձեր կյանքում, կտեսնեք, Տիրոջ ձեռքը լինելու է ամեն ժամանակ։ Հիմա շրջվի կողքինիդ, ասա, ուրախ եմ քեզ տեսնեմ, օրհնված եղիր եւ նստեք։ Շնորհակալություն ձեզ։ Մինչ նստում եք մի փոքրիկ հայտարարություն, դուք գիտեք մեզ մոտ Հայաստանում ամառը եւ նամանանտ այս տարի ամառը ուժեղ է եղել, այսինքն անձրևներ այդքան չեն եղել, շոկա եւ այսպիսով ուրեմն երկու ծայրեղություն կա։ Մենք մի քանի հազար մարդ ենք այստեղ հավաքվում։ Ուրեմն մեզ մոտ աշխատում են կոնդիցիոներներ։ Կեսը մրսում են, կեսը շոկում են, կեսն էլ չեն հասկանում ինչ է իրանց հետ կատարվում։ Եվ գիտեք, մեր ծառայողները իրականում հոգնել են, մեկը գնում ասում է անջատեք, են մեկ ասում է միացրեք, են մեկ ասում է անջատեք, են մեկ ասում է խեղդվեցինք, միացրեք։ Հիմա ես տալիս եմ ձեզ իմաստություն, դրա համար այսօր առավոտյան ես ես մտա ասում լսես ինչ շոկ ասում, ասել են անջատեք, ես ասեցի միացրեք։ Ուրեմն որպեսզի այդպիսի բան չլինի մեզ մոտ եւ բոլորին լավ լինի, ոչ թե միայն քեզ, եթե դու մրսում ես, մի նստի վերևը, նստի ներքևը։ Եթե դու շոկում ես, շատ է շոկում եկել, նստի վերևը։ Գիտեք, որովհետև ցուրտը միշտ սառնությունը վերև է բարձրանում, տաքությունը ընդհակառակ ներքև է իջնում, բայց դա ավելի վերև է բարձրանում, սառնությունը վերև է բարձրանում, դա համար վերևները կարող ավելի ցուրտ լինի, ինչքան գիտեմ, դա տենց է, չէ՞։ Հա, նամանանտ այն երկու անկյուններում մեզ մոտ լավ փչում անտեղ, այն լավ սառույց սիրող մարդիկ նստեք այդտեղ, մնացածը ուրիշտեղ նստեք, վերջը դուք դասավորեք։ Եթե քեզ այնց էլ չի օգնում, գիտեք ինչ, որովհետև երբ որ մարդ շոկում է, շատ դժվար է շորը վրայից հանես, բայց երբ որ մրսում է, կարելի է մի հատ ժակետ հագնել։ Ուրեմն, եթե դու մրսում ես, տարբերություն չկա, թենես, խնդրում եմ, հետդ մի բան բեր։ Մի բան բերքսի վրա, որովհետև բոլորին պետք է լավ լինի, ով այնց հետ համաձայն։ Ամեն, հալելույա։ Որպեսզի մեր աշխատողները բոլորը չանջատեն, չմիացնեն, ասում ինչ եք ասում, մարդիկ խնդրեցին։ Գիտեք, որովհետև ամեն մարդ տարբեր աստիճանի է սովոր, տարբեր աստիճանի պետք է լինի, դրա համար խնդրում եմ հետներդ ինչ-որ մի բան բերեք, վրաներդ գցեք, ես տեսնում եմ, գիտեք, այստեղ ինչքան, այստեղից որ նայեք այնց ծայրեղությունը, մի քանիսը հովանով են նստած, մի քանիսը ժակետով են նստած, հալելույա։ Փառք Հիսուսին, ամենակարևորը, դուք այստեղ եք եւ Տերը այստեղ, ամեն։ Լավ, արդեն իրար հետ արդեն ոնց որ ասած իրար տեսանք, Երևանի ծառայում ենք եւ ինչ որ շատ ժամանակ վերցեցի զոհաբերության խոսքի ժամանակ եւ հիմա բունքարոզին անցնենք, թե ինչ խոսք Աստված տվել մեզ, երեք իրականում մենք այստեղ վայելում ենք Սուրբ Հոգու զորությունը, նորից գիտեք ինչ ասենց զարմանում, ընդհանրապես շաբաթ օրը ավելի քիչ մարդ է գալիս, այս դալիճը լիքներ ոնց որ եւ այսօր ես հավատացած եմ, որ ինչ որ մի ծառավ մեզ բերում է Քրիստոսին, այսինքն Քրիստոսի խոսքը լսելու համար։ Եվ սիրելիներս, այսօր մինչ քարոզի վերնագիրը կասեմ, ես ուզում եմ սկսեմ նրանից, որ գիտեք, Աստված մեզ կանչել է տեսադաշտ ունենալու համար, տեսարան ունենալու համար։ Ես կարող եմ մի այսպիսի քարոզ գրել, որը կոչվեր ինչ ես տեսնում, կամ էլ մի կարճ ավելի շատ լակոնիկ ձևի եթե գրեի, կգրեի տես, պարզապես տես, ինչ ես տեսնում։ Գիտեք, հետաքրքիր է, որ Հիսուս Քրիստոսը ինչ որ տեսնում էր աշակերտներին, ինչ մեկ ասում է, տեսեք, հունցքը ինչքան է շատացել։ Մի կողմից աշակերտները, որ սենց նային իրար, կասեն, Երուսաղեմի պատերը նայում, ասում է, հունցքը ինչքան է շատացել, որտեղից այստեղ հունցք է։ Գիտեք, որտեղ Հիսուս ասեց հունցքը շատացել է, այդտեղ երբեք հունցք չի եղել։ Այդտեղ երբեք դաշտավայր չի եղել, որպեսզի Քրիստոսը այդտեղ հունցք տեսներ։ Եվ աշակերտները կարող են զարմանալ եւ ասել, հետաքրքիր ինչ նկատի ունի, որ ասում է հունցքը շատացել է, բայց աշակերտները գիտեին, որ Քրիստոսը երբ որ ասում է տես, ուրեմն հոգու աչքերով ասում տես, թե ինչ պետք է տեսնենք, որովհետեւ ինչ որ հոգու աչքերով մենք տեսանք, հետո դա կլինի մեր կյանքում իրականություն դա կդառնա։ Եվ Քրիստոսը շատ բաներ ասում տեսեք։ Եվ գիտեք նույնպես մի բաներ ասում մարդկանց, տեսնելով կտեսնեք եւ չեք տեսնի, լսելով կլսեք եւ չեք լսի։ Գիտեք իրականում այդքան նամանանտ այս ժամանակների մեջ այդ հարցը այնքան իրականում ուժեղ է, որ մարդկանց կյանքում դու տեսնում ես, տեսնելով տեսնում են եւ չեն տեսնում, լսելով լսում են եւ չեն լսում։ Ես Գերմանիա մի կնոջ հետ եմ խոսում եւ նա չի թաքցնում, իրականում չի թաքցնում եւ նա
ուսուցիչ է եղել, ուսուցչուհի է եղել եւ գողություններ է անում, մտնում է խանութում ինչ-որ մի բան գողանում է եւ ես ասում եմ, բայց ո՞նց չեք ամանչում, ասենք թե դուք գողությունները կամ այսինքն գիտեք ինչ, դեռ ես մեղքից չեմ խոսում, որովհետեւ մարդկա Աստծուն չի հավատում, հիշում եք այն դատավորը ամենավատ բնութագիրը, Աստծու չէր վախենում, մարդկանցից էլ չէր ամանչում, այսինքն շատերը այդ բանի մեջ են, ոչ թե մենակ նա, մեր հայրից շատերը այնտեղ պարզապես ոչ թե հայերը, միայն սովետական միությունը գողություններ են անում, չեմ ասում բոլորը, բայց շատերը եւ նա ասում է, հա ինչ պիտի լինի, ով պետք է բռնի, ասում միթե դու այս մարդը աչքեր չունի տեսնելու թե ինչ կլինի, լավ չի բռնվի, բայց երբ որ իր երեխային ուզենալու ամուսնացնի, այդ ժամանակ հարցը կծակի, թե ուզողները կասեն ում երեխան է այդ երեխան, երբ որ հետո մայից հետո դժողքի դերմը կկանգնի, այդ ժամանակ հարցը կծակի, երբ որ ծերանը այդ ժամանակ հարցը կծակի, գիտեք ինչ այսօր արդարությունը մեծ պատիվը պահելը իրականում թանկ հաճույք է եւ ոչ քչերն են դրան գնում, մարդիկ ուզում են այսօր հեշտ կյանքը գտնել եւ հեշտ կյանքով ապրել, տեսնում ես երիտասարդը թմրամոլություն անում, թմրադեղերը օգտագործում եւ մտածում ես լսի ոնց աչքեր չունի որ տեսնի թե ինչ է լինելու, տեսնում ես մեկը ամբողջ օրը երիտասարդ աղջիկ է ու ամբողջ օրը բամբասանքով սրանից բամբասի արդեն մարդիկ իրենց փախնում են եւ մտածում ես ոնց աչքեր չունի որպեսզի տեսնի ինչ է լինելու, որ իրան ուզող չի լինելու։ Գիտեք ինչ, հենց սա է, որ տեսնելով կտեսնեն ու չեն տեսնի, ու Քրիստոս ասեց տեսեք։ Գիտեք այսօր ես ուզում եմ, որպեսզի մենք տեսադաշտ ունենք։ Գիտեք բոլոր լեզուներով, թե անգլերեն լինի, թե ռուսերեն լինի, թե հայերեն, գոյություն ունի մի այսպիսի բառ տեսանկյուն։ Բոլոր լեզուներով տեսանկյուն բառը կա եւ օգտագործվում է։ Ես այսօր ձեզ ուզում եմ մի խոսք ասեմ, երբեք մի ունեցեք տեսանկյուն, ունեցեք տեսարար։ Ունեցեք տեսադաշ, ամեն մարդ հիմնված է իր անկյունի մեջ, ես ունեմ իմ տեսանկյունը եւ ես այսպես ապրում եմ, այն մեկը ասում է, ես ունեմ իմ տեսանկյունը, գիտեք Հիսուս եկավ աշակերտին ասեց, տեսեք ինչ որ ուրիշները չեն տեսնում, ձեր անկյունից դուրս եկեք, հալելույա, սերես այսօր ես ունեմ խոսք, ամեն մեկս պետք է մեր անկյունից դուրս գա, ով է ձեզ անկյուն կանգնացրել, իմ տեսանկյունը այսպիսին է, լսիր, երբ որ եկար Տիրոջը դու ունես հոգևոր տեսադաշտ, ոչ թե մի փոքր անկյուն եւ այսպիսով անկյունիցը դուրսար եւ տես ինչքան հուց կաճել է Տիրոջ ձեռքը չի կարճացել եւ սիրելիներս մենք ուզում ենք ամեն մեկս Աստծուց մի բան ստանանք բայց շատ անգամ մենք տեսնում ենք դա չի գործում մենք ուզում ենք Աստծուն ավելի մոտիկ լինենք բայց շատ անգամ ավելի հեռանում ենք Աստծուց ինչու որովհետեւ մի բան կա, որ մենք կյանքում լավ ճիշտ չենք պահում այդ բանը։ Եթե մենք բոլոր հոգևոր կանոնները ճիշտ պահենք, իրականում ամեն ժամանակ Տիրոջ հետ հանդիպում կունենանք։ Դրա համար այսօրվա իմ քարոզի վերնագիրը ես դրել եմ այսպեսի վերնագիր եմ դե հարգանք։ Ասենք այդ միասին հարգանք։ Ով ասում որ իրան հարգեն։ Իսկ ով ասում որ իրան սիրեն։ Իսկ ով ասում ինքը սիրի։ Ու հարգի։ Բոլորս Երևակայի այս աշխարհում չեք գտնի մի մարդ, որ չուզենա որ իրան հարգեն կամ սիրեն։ Բայց գիտեք մի բան, ասեմ ձեզ, սերը օրենք չունի, բայց հարգանք օրենք ունի։ Սերը գիտեք ինչ, անգամ երբ որ երիտասարդները իրար սիրում են, դա ինչ որ էմոցիա է, որ տեսավ, սիրարվեց։ Իսկ որպեսզի հարգանք ձեռք բերես, գիտեք դա հեշտ չի։ Օրինակի համար մենք Հայաստանում խոսանք ընկերական հարգանք ձեռք բերելու համար ինչ ենք մենք անում գնացինք եւ տղաները կանգնած ասում ես գնում ես այնտեղ ասում ես տղաներ կարելի է ձեզ հետ մի քիչ կանգնեմ ասում դե կանգնի դու կանգնում ես ու ասում են լսի ինձ հարգանք ձեռք բերեցի դա չի լինի այդպես ով է հավատում ով է ինձ հետ համաձայն որ հարգանք օրենք ունի գիտեք ես իմ երեխաներին ոնց եմ սովորացրել իմ երեխաներին ես սովորացրել եմ ոչ թե շեշտը դրել եմ մարդկանց սիրեք Գիտեք ինչ, դա Աստված իրենց հետ կաշխատի։ Ես միշտ ասում եմ մարդկանց հարգեք։ Ես նրանց ասում եմ, մեծ ասակին տեսնում եք, հարգեք մեծ ասակին։ Որովհետև գիտեք սուտ կլինի ասեմ, իհարկե ես նրանց ասում եմ, սիրեք մեծ ասակներին։ Ես բոլորին եմ ասում, սիրեք մարդկանց, ընդհանրապես, բայց դա իրենց պայքարն է, որովհետև դա օրենք չունի, դա պետք է զգացմունք ունենան, բայց ասում եմ, կապ չունի, սիրում ես թե չէ, հարգի մարդու։ Տեսար մեծին քո առաջ, հարգիր նրան։ Ես մեր երիտասարդներից մեկին մի տղայի ասեցի, մեր պատանիներից մի տղայի ասեցի, լսի, հարգի աղջիկներին։ Անկամ ավտոբուսի մեջ երբ որ տեսնում ես աղջիկ ամեն, վեր կա ստեղ տուր նրան։ Ասում է, եւ նրան դա չէին սովորացրել, ասում է, բայց մեծ, չէ որ նա մեծ չի, երիտասարդ է, կարող է կանգնի, կարող է կանգնի, ասում քո գործի չէ, դու հարգի։
Գիտեք, ես իմ երեխաներին ասում եմ, երբ որ կմտնեք ծառայողներին կտեսնեք, ծառայողների ամեն սխալները կտեսնեք, հարգեք նրանց, որովհետև ծառայող են։ Երբ որ գնում եք Տիրոջ տունը, հարգեք Տիրոջ տունը։ Մեկ անգամ ես այստեղ քարոզելուց ես տեսա իմ մի աղջիկը նստած այնտեղ վերևը միտեղ ու ընկերու հետ խոսում էր։ Ես ես կանգնեցի, երևի շատ է ու սենց նայում եմ իրանց։ Ընկերուին տեսա խփեց ու սենց չորացած երկուսով ինձ էին նայում։ Երբ որ տուն գնացի, ասում եմ, բայց խի՞տես կանգնեցիր նայեցիր, ասի որովհետև դուք Տիրոջ խոսքի հանդեպ հարգանք չունեք։ Ասի ես ուզում եմ, որ դուք եկեղեցի մտնելուց հարգանքով մտնեք այնտեղ, որովհետև դուք պետք է հարգեք։ Հարգանքը օրենք ունի։ Հարգանքը օրենք ունի։ Գիտեք, օրինակի համար հարսանիքների ժամանակ մարդիկ ասում են հարգում են, մեկը վերկանում է ինչ որ մի բան ասի, բոլորը հաց են ուտում խոսում են։ Գիտեք, դա հարգանք չի։ Հարգանք է նա, որ երբ որ մարդ լսում է։ Եվ այսպիսով ում կողքնա հրեշտակները բանակ կազմում, այն մարդը ով հարգում է Տիրոջ գործը։ Գիտեք, այսօր շատերին մենք կլսենք, որ ասում են, դե ես Աստծուն սիրում եմ, որ ասում ես, լսի, ես ինչու եկեղեցի չես գալի, ես Աստծուն սենց էլ սիրում եմ, լսի, սերը քիչ է, պետք է հարգես Աստծուն։ Ամեն մեկը կարող ասի, ես Աստծուն սիրում եմ, մենք հայրս ավելի ուժեղ ենք ասում, մեռնեմ Աստծո զորությանը։ Թողա մեկը մեռնի։ Իմ տատիկս հիմա երկնքում է, ասում է, դու պիտի Աստծուն հավատաս։ Ասում եմ, դե մեռնեմ Աստծո զորությանը, ասում եմ, լսի, Աստված քո զորությանը մեռել է։ Քեզ պետք չի մեռնել Աստծո զորությանը, պետք է հավատալ Աստծո զորությանը։ Գիտեք, մենք մենակ բառը վերցնում ենք, օգտագործում ենք այդ բառը առանց հասկանալու։ Լսեք, ամեն մեկը կարող է սիրի։ Ես ես այսօր գիտեք ինչ եմ ուզում ասեմ, իշ շատ եմ ասել սիրեք Աստծուն, որովհետև Աստծո խոսքն ասում, բայց ուզում եմ ասեմ, հարգեք Աստծուն եւ Տիրոջ գործը։ Իմ կյանքում գիտեք ես ինչ օրենք եմ վեկալել իմ կյանքի մեջ, ընդհանրապես ինչքան էլ սխալն է, եթե մի մարդ Աստծո խոսք է խոսում, իր դեմ դուրս չգամ։ Պարզապես հարգեմ այդ մարդուն։ Հիմա ինչ անում, ոնց անում, Աստված իր այդ, բայց եթե ինչ որ մեկը Հիսուսի մասն է խոսում, ես ուզում եմ հարգեմ այդ մարդուն։ Գիտեք ինչ, հարգանքը բերում է պատիվ։ Եվ այսպիսով սիրելիներս, ինչքանով ենք մենք հարգում մեկս մյուսին։ Օրինակի համար սիրելի կանայք, ես մտածում եմ ամեն մեկը կուզենար, անգամ որ ամուսնացած չի պետք է ամուսնանա կամ ամուսնացած, կուզի որ ձեր ամուսինը ձեզ սիրի, բայց գիտեք ինչ կա ժամանակ, որ դուք նույնպես ուզում եք որ ձեզ հարգեն։ Մեկին ինձ մոտ եկել էր եւ խոսում էր ինձ հետ, որ ամուսինը նույնպես հավատացյալ է իհարկե նրա եւ ասում ամուսինս ինձ չի սիրում, ասեցի որտեղից վերցեցիք որ ձեր ամուսինը ձեզ չի սիրում, ասում է գիտեք ինչ կա, ինչա մի ծաղիկ կյանքում երբեք չի նվիրել ինձ։ Գիտեք հարցը այստեղ սիրո մեջ չէր, հարցը հարգանքի մեջ էր։ Պարզապես այդ մարդը չի հասկանում, որ պետք է հարգել, որ դա հարգանքի նշան է։ Ով է ինձ հետ համաձայն, որ ծաղիկը սիրո նշան չի։ Լսեք, համաձայնվեք, ծաղիկի մեջ բան չկա։ Պարզապես ուշադրության նշան է դա։ Ուշադրության եւ հարգանքի նշան է։ Չի եղել քո երեխայի ուսուցչուն ծաղիկներ ես տարել։ Այդ սիրով ընկել էր, այնքան էր սիրում, որ տանում էր, հա։ Ոչ ուզում ես հարգանք ցույց տաս, որպեսզի նա էլ քո երեխուն հարգանք ցույց տա։ Տենց է թե չէ։ Դա իրական տենց է։ Եվ այսպիսով հարգանքը, երբ որ գալիս ենք եկեղեցի, ասում եմ զգուշ եղի, երբ որ Տիրոջ տուն կմտնես եւ մտի ավելի տալու քան առնելու։ Եվ այսպիսով ես ուզում եմ սերներս, որպեսզի մենք ունենք տեսադաշտ հոգևոր եւ ունենանք հարգանք Աստծո խոսքի նկատմամբ։ Ես օրինակ շատ մեծ հարգանք ունեմ Աստծո խոսքի նկատմամբ։ Ես գիտեմ դու նույնպես։ Գիտեք, երբ որ ինձ Աստծո խոսքը ասում արա այսպես, ես հետը չեմ վիճում։ Ասում լավ, Տեր Աստված, բա ինչի՞ ես այդպես բան ասում։ Ես հարգում եմ, անգամ չեմ հասկանում։ Հարգելով որ նա ճիշտ է, պարզապես ես չեմ հասկանում։ Գիտեք, ես ուզում եմ սկսեմ այսօրվա քարոզը, որ հարգանքի հետ կապ չունի, բայց մեջը հարգանքով լցված է։ Մարկոս ավետարանի 16-րդ գլուխ 15-րդ խոսքից։ Եվ նրանց ասեց, գնացեք բոլոր աշխարհը, ավետարանը քարոզեք ամեն արարածի, ով որ հավատաց եւ մկրտվեց կփրկվի, ով որ չհավատաց կդատապարտվի։ Նրանց որ հավատացին, այս նշանները կտևեն, իմ անունով դևեր կհանեն,
Նոր լեզուներով կխոսեն։ Գիտեք ինչ, ինչ կշարունակեմ, դևեր կանեն ու նոր լեզուներով կխոսեն։ Նոր լեզուները դա օտար լեզուները չեն, անգլերեն կամ ռուսերեն։ Գրված է նոր լեզուներով, դա Սուրբ Հոգու լեզուներն են։ Գիտեք, ինչքանով ենք մենք հարգանքով ոտեմ Սուրբ Հոգու լեզուներն, որը Քրիստոսը հենց ասեց։ Ասում է դևեր կհանեն, այսօր գիտեք հավատացյալ աշխարհը էլ դև չի տեսնում։ Բայց գիտեք, մենք ազատագրման կարիք ունենք։ Գիտեք, Աստվածաշնչի մեջ ոչ մի անգամ դեպրեսիա բառը գրած չի։ Գրած է հարձակում բառը։ Երբ որ սատանան հարձակվում է մարդու վրա։ Դուք ինչ եք մտածում, ես դեպրեսիայի մեջ չեմ եղել, եղել եմ, ասեմ ձեզ, ո՞նց եմ դուրս եկել, ասեմ ձեզ ո՞նց եմ դուրս եկել։ Ես չեմ գնում հոգեբանի մոտ, որպեսզի մի բանից անի, մյուս բանի մեջ դնի։ Այսօր շատ հավատացյալներ դարել են շատ ժամանակակից, վայ գնամ մի հատ հոգեբանի մոտ, երևի ինքը իմ հարցերը լուծի։ Գիտեք ինչ որտեղ ալարում են աղոթեն։ Մեկ ժամ աղոթքից հետո այնպիսի մի խաղաղություն է գալի, որ Տիրոջ ձայնը սկսում լսես։ Սիրելիներս, առանց խաղաղությամբ դու չես կարող Տիրոջ ձայնը լսես։ Այն խաղաղությունը, որ Տերը քեզ կտա, դա միայն գալիս աղոթքի ժամանակ։ Գիտեք ինչ աղոթք, հարգանք դեպի Տիրոջ խոսքը։ Երբ որ դու հարգում ես, ուրեմն սերը օրենք չունի, բայց հարգանքը օրենք ունի։ Սիրելիներս, միշտ կշարունակեմ այստեղը։ Եթե միտեղ աշխատում եք, հարգեք ձեր տնօրենությանը եւ հարգանք կստանաք։ Միտեղ ծառայում եք, հարգեք ձեր ղեկավարներին։ Ամեն ժամանակ տունն ես, հարգիր քո երեխաներին, հարգիր քո կնոջը, հարգիր քո ամուսնուն, հարգիր քո ծնողներին, պատվիր եւ միշտ հարգանք կստանաս։ Ամեն։ Անկամ եթե մեկը քո դեմ դուրս է գալի, հարգիր նրան եւ կտեսնեք մի բան կփոխվի քո կյանքում։ Այսպիսով սերնես, այստեղ գրված է իմ անունով դևեր կանեն։ Հիմա կշարունակեմ ու այստեղը կբացեմ։ Օծեր վեր կանեն, եթե մի մահադեղը խմել նրանց վնաս չի տա, հիվանդների վրա ձեռք կդնեն եւ հիվանդները կարողանան։ Այդ Տերը նրանց հետ խոսելուց հետո երկինք համբարձվեց, Աստծո աջ կողմը նստեց։ Նրանք էլ դուրս գնացին, ամենտեղ քարոզում են, Տերը գործակցում էր նրանց եւ խոսքը հաստատում էր այն նշաններով, որ հետևում էին նրանց։ Խոսքը հաստատում էր նշաններով։ Գիտեք, մենք տեսնում ենք առաքյալների կյանքում շատ նշաններ եւ շատ հրաշքներ լինում, բայց այստեղ մենք տեսնում ենք, որ գրված է համագործակցություն կար Աստծո եւ մարդու հետ։ Երբ ասելինես լինում այդ համագործակցությունը, երբ որ մենք հարգում ենք Տիրոջ գործը, հարգում եւ պատվում ենք Աստծո գործը։ Տեսիլք ունեցեք։ Հիշում եք, ես սկզբից ասեցի, մի ունեցեք տեսանկյուն, ունեցեք տեսադաշտ, հոգեվոր տեսադաշտ։ Խոսքը ասում է, մարդիկ դուք կաղոթեք, մարդիկ կազատվեն դևերից։ Այսօր այս աշխարհը հոգնած է դևերից։ Այնքան դիվային հարձակումներ կան մարդկանց վրա։ Գիտեք, այսօր անուններ կարող ենք տանք, սենց անուն, բայց այդ բոլորը դևերի հարձակումներ են։ Գիտեք, շատ անգամ մենք այդ բաների մասին չենք խոսում, բայց այսօր պետք է խոսանք, որ մարդը այսօր ազատագրման կարիք ունի։ Որպեսզի դևերը գնան, գիտեք ինչա պետք հրեշտակների բանակ, որ քո կողքը կազմեն։ Որպեսզի հրեշտակների բանակ ունենաս, դու պետք է հարգանք ունենաս Տիրոջ խոսքը դեպի։ Դուք ասես ոնց, ես փրկված եմ Աստված, ես տեղը ձեզ ցույց կտամ շուտով։ Գիտեք, մեկ անգամ Վլադիկավկազում մեծ ավետարանչական կոնֆերանս էր եւ քարոզում էր Կարլ Գուստավը, մեզ խնդրել էր, ինձ խնդրել էր, որպեսզի իրան օգնեմ։ Մեզ դալիճ ենք վերցրել, գիտեք, ծառայողներ կան, որ երիտասարդներից այստեղից վերցրեցի եւ նրանք հիմա այդքան էլ երիտասարդ չեն, ինձ հետ էին, Մոսկվայից ուսանողներ կային այնտեղ, Աստվածաշնչյան դպրոցի ուսանողներ նույնպես, եւ մենք ծառայում էինք։ Գիտեք, այսօր դիվահարը շատ անգամ մենք մտածում ենք դիվարային մարդն է, որոնք գնում թփրտվում է, գիտեք, դա էլ է դիվար, դա արդեն որ լեգիոն է մեջ էր, բայց գիտեք ինչ կա, կարող է մեկը տեսնես գեղեցիկ հագնված, գեղեցիկ կապված, մի օրիորդ, գալիս է, ինչ որ մեկին գայթակղելու համար, դա էլ է դիվարությունը։ Նա էլ լցված է դևերով, շնության դևերով։ Գիտեք, Մարիամ Մագդանեղացին չէր ընկնում թփրտում, բայց մի խոսքով Հիսուս ազատագրեց նրան։ Եվ երբ որ այդ ժամանակ էր, եւ գիտեք, մենք մարդկանց դիմավորում ենք, եւ հանկարծ մի հատ աղջիկ ներս մտավ, գալիս էր առաջ, գիտեք, միանգամից մեր աչքը ընկավ, իմ աչքը ընկավ նրա վրա, որովհետեւ շատ տգեղ էր։ Իրականում մարդկային տգեղություն չէր, պարզապես տգեղ էր։ Գիտեք, մարդուն ես երբեք
դուք լսել եք, ես մարդուն երբեք տգեղ չեմ ասում, որովհետև ամեն մարդ իր գեղեցկության մեջ է, իր ստանդարտների մեջ է, բայց իրականում այդ աղջիկը տգեղ էր։ Լավ, հիմա մարդը եկել է ծառայության է գալիս, երբ որ սկսվեց ծառայությունը, գիտեք, պարզապես մի 30%-ը, երևի 20-30-40%-ը հավատացյալ են, մնացածը աշխարհիկ մարդիկ էին։ Եվ ես կանգնած էի դիմացը, ու հանկարծ մի հատ գոռոց ու ղժոց ես լսեցի։ Մեկը գոռում է, բայց ոչ այնպիսի մարդկային ձայնով գոռում է։ Ես հասկացա, որ ինչ որ մեկը սատանան օգտագործում է ինչ որ մեկին մարդկանց վախացնելու համար։ Գիտեք, որովհետև պատկերացեք, մարդիկ եկել են ավետարանչական ծառայություն լսել, ավետարանչություն եւ Կարլ Գուստավը ասում է Հիսուս այստեղ ու մեկը սկսում է գոռալ, մարդիկ ինչ են վախենում են, որովհետև հոգեոր դաշտից վախենում են մարդիկ։ Ու Տերը ինձ ասեց, վերցրու նրան առանձնացրու աղոթելու համար։ Ես մի անգամից վերցրեցի այնտեղի հովին, նա նույնպես վկա Վլադի Կավկազի հովին վերցրեցի հետս եւ մի քանի մարդիկ հետս վերցրեցի, ասեցի եկեք այս աղջկան հանենք դուրս։ Մենք այդ աղջկան հանեցինք դուրս ու տեսա հենց այդ նույն աղջիկն է։ Երրորդ հարգում սենյակ կար, որտեղ պետք է աղոթենք, հենց մտանք այդ սենյակ, գիտեք այդ աղջիկը ինչ արեց, վազելով գնաց, որ իրան պատուանից դուրս գցի, պատուանը բաց էր։ Գիտեք, այսօր մենք ասում ենք սուիցիդ, ամեն սուիցիդի հետևը կանգնած է սատանեն։ Ամեն բանի հետևը կանգնած է, ինքնասպանության հետևը սատանան է կանգնած։ Ու գնաց իրան գցելու եւ վազեց։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, ոչ մեկը չեն կարող հասնել այդ մարդուն, այդ աղջկան։ Ես չհասկացա ոնց, երբեք ես այդ բանը չէի արել, ինձանից մի բառ դուրս եկավ։ Հրեշտակները, որոնք ինձ ծառայում են, կապեք նրան։ Ու հանկարծ, գիտեք, ես ասեցի ու ես զարմացա, բոլորը իմ կողքի մարդիկ սես կանգնեցին։ Ու հանկարծ այս աղջիկը սես կապեց ու գոռում է, բաց թողեք, ու չի կարող շարժվի։ Այն որ ասում Աստված քո գործերը հրաշալի, ասեց ես նայում եմ։ Գիտեք, հրեշտակները քեզ ծառայում են։ Բայց շուտով դու կլսեք, կարող է դա չլինի, եթե դու հարգանք չունենաս Տիրոջ հանդեպ։ Եվ իր հարսի նկատմամբ։ Եվ ասեցի հրեշտակներ այդ աղջկան նստացրեք։ Եվ գիտեք, մի վախենալու աչքերով ինձ երամ, կա աչքեր, որ վախեցած է, կա աչքեր, որ վախացնող է։ Նա նայում էր վախեցնող աչքերով, բայց մեր մեջի հոգին վախեցող չի։ Հալելույա։ Եվ ես ասեցի, ով ես դու, եւ գոռում է, բաց թողեք ձեռքերս, ես ասի հրեշտակներ, բաց թողեք ձեռքերը։ Երբ որ ասեցի հրեշտակներ բաց թողեք ձեռքերը, մի անգամ ձեռքերը բաց եղավ, ես ասում կան վկաներ, սա ինչ որ մեկը չի պատմել, ինչ որ մեկը չի պատմել, այն է ինչ որ եղել է, որ ես տեսել եմ։ Ինքը բռնեց իր վզից եւ սկսեց ինքը իրան խեղդել։ Դու գիտեք, ես չէի տեսել երբեք մարդ իրան այդպես խեղդի, որ կապտի։ Ես ասի հրեշտակներ, կապեք ձեռքերը, նորից կապնվեց։ Ասում եմ, ով ես դու։ Գլուխ այսպես բարձրացրեց, ասեց շնության ոգին։ Ասի ոնց ես մտել այս աղջկա մեջ։ Ասեց պորնոֆիլմերի միջոցով։ Ասեցի հենց հիմա դուրս արի։ Եվ հանկարծ այս աղջիկը ցես թփրտաց եւ նորից սկսեց գոռալ։ Ես հասկացա շնության ոգին գնաց։ Բայց այս աղջիկը նորից կապված էր։ Ես հարց տվեցի, ասի դու ով ես։ Գիտեք, շատ անգամ որ մենք քշում ենք դևերին, մտածում ենք դևերը չեն գնում են, պարզապես դու պետք է իմանաս ով մնաց այնտեղ։ Հանկարծ այս աղջիկը գլուխ այսպես բարձրացնում ասում է հպարտությունը։ Եվ դևը սկսում է մեզ հետ խոսել, ասում է դու գիտեք ես անգամ տեսել եմ Քրիստոսին, որտեղ Պիղատոսն էր, խաչի մոտ եմ եղել, այնտեղ ես տեսել եմ, ես շուտվանից եմ, ես ուսման խոսալ, ես այնքան մարդկանց եմ գցել, ես այնքան մարդկանց մեջ կա, եւ գիտեք ինչ, մենք հրամայում ենք նրան, ասում ենք դու հիմա դուրս կես, ասում է ինքն է ինձ տեղ տվել, ես այստեղ եմ, ես պետք է բնակվեմ, ես ասում եմ գիտեք ինքը տեղ տվել է, բայց մենք քեզ ասում ենք դուրս արի։ Վերջը 12 կամ 13 դև հանեցինք այդ աղջկա մեջից։ Հենց որ այդ դևերը դուրս եկան, այս աղջիկը սիրտը թափեց եւ աղջիկները այնտեղ օգնեցին, մաքրեցին եւ գլուխը բարձրացնում է, դուք չեք պատկերացնի ինչպիսի գեղեցիկ աղջիկ։
Գիտեք, եթե սա լիներ հեքիաթ ֆիլմերում կհասկանային, բայց իրականության մեջ դու տեսնում ես 1 ժամվա ընթացքում այդ աղջիկը տգեղությունից փոխվեց դեպի գեղեցիկ աղջիկ դարձավ։ Եվ ասում է, ինչ անեմ, որ էլ չգան։ Ասեցի, վերցրու Քրիստոսի բեռը քեզ վրա։ Օգտագործի Քրիստոսի բեռը եւ նրանք էլ չեն գամ։ Եղի Տիրոջ մեջ, եղիր եկեղեցում, դա է քո ապավությունը։ Գիտեք, ես տեսա ոնց են ազատագրում եւ հետո իմ ընկերոջը պատմում է եւ նա ասեց, դու գիտես, ես մի հատ ուրիշ պատմություն քեզ կպատմեմ, Լատինական Ամերիկայում ինչ որ մի տեղ էր, ասում է, մի սատանիստի համար էինք աղոթում։ Եվ ասեց, Արտուր, դու գիտես, մարդու մեջ ինչքան լիտր արյուն կա։ Ասեցի, երևի մոտ 5 լիտր, չէ՞։ Ասում է, քո համար ոնց է, եթե այդ աղջիկը, չէ, ներեցեք, տղա էր դա, տղայի սատանիստի համար աղոթում ենք, մոտ 14 լիտր արյուն է հետ տվել, 10-ից 15, մոտավորապես այդ ու դեռ կենթանի մնացած ստուգում ենք, դա իսկական արյուն է, դա ռիտուալների մեջ իրանք միշտ արյուն են խմում։ Գիտեք ինչ, այսօր դիվային աշխարհը այնքան ռեալ է։ Շատ անգամ մենք մեր աչքերը փակում ենք, ասում ենք, դե մարդը խնդիրներ ունի, ոչ դևերի հարձակման տակ է։ Գիտեք, ինչքան մարդ եմ ես տեսել, որ գալի ասում են, գիտեք, եկեղեցին սենց կանում, դա դևերի ազդեցությունն է, եկեղեցին ոչ մեկ ոչ մի բան չի կարող անի։ Սատանան միշտ փորձել է այդ բանը։ Երբ որ եկեղեցում գալիս խառնելու համար, Տիրոջ հարսում ինչ որ մի բան խառնելու համար հարսին, գիտես ինչ, դա դիվային աշխարհ է։ Երբ որ տեսնում ես ինչ որ մեկը շնության ոգով լցված, այսօր կա ազատագրական զորություն Տիրոջ մեջ եւ հրեշտակները քեզ կշրջապատեն, կպահպանեն, եթե դու հարգանք ունենաս դեպի Տերը եւ նրա հարսը։ Ամեն։ Հիմա մենք ամեն մեկը սիրելնես ուզում ենք, որպեսզի հրեշտակները մեզ բանակ բռնեն ու ծառայություն անեն մեզ։ Բայց այստեղ ես ուզում հասնեմ մի տեղի, որ կարդամ ձեզ համար։ Ղուկաս ավետարան 12-րդ գլուխ 8-րդ խոսքում գրված է այսպես. Իսկ ասում եմ ձեզ, ամեն ով որ ինձ մարդկանց առաջին դավանե, մարդի որդիները նրան կդավանի Աստծո հրեշտակների առաջին։ Սա ասում է Հիսուս Քրիստոսը։ Ես չեմ ավելացնում, սա ասում է Հիսուս Քրիստոսը։ Իսկ ասում եմ ձեզ, նորից եմ կարդում, թե ամեն ով որ ինձ մարդկանց առաջին դավանե, մարդի որդիները նրան կդավանե Աստծո հրեշտակների առաջին, եւ ով որ ինձ ուրանա մարդկանց առաջին, նա էլ կուրացնի Աստծո հրեշտակների առաջին։ Գիտեք Աստված ինչ պայման է դնում։ Եթե դուք ինձ ուրացաք, ես էլ ձեզ կուրանամ Աստծո հրեշտակների առաջին, դա նշանակում է Աստծո հրեշտակների հետ օրը չեն գա։ Ողորմությունով կգամ, բայց ինչ է նշանակում սիրելինես ուրանալ։ Շատ հեշտ այստեղ ասել, Քրիստոս, դու ես իմ Տերը։ Հիսուսն է իմ Տերը, եւ այստեղ կանգնեմ ասեմ, ժողովուրդ, Հիսուսը իմ Տերն է, ես այստեղ պատիվ եմ ստանում, բայց ամեն մեկս ընկնում ենք մի դեպք, մի վայր, որտեղ այդքան էլ չես ուզի ասես, Հիսուսն է իմ Տերը։ Ոնց ես այդ ժամանակ դու քեզ պահում եւ դրսևորում։ Ես նոր եի ապաշխարել, մի տարվա հավատացյալ եմ մոտարապես հոգեգարսական եկեղեցում, եւ մի քույրիկ, որի բարեկամությունը, ամուսինը բոլորը հավատացյալ չէին, ննջեց, մահացավ։ Եվ մենք գնացել ենք, ես այնտեղ կանգնած եի մի երկու երիտասարդի հետ, ու պարզապես մարդկանց հետ կանգնած ես, մարդիկ գալիս են երեկոյան, բոլորը ցավակցում էին, ծաղիկ էին դնում, եւ հանկարծ մի եղբայր մտավ, մեր եկեղեցու եղբայրներից մեկում, այդ որտեղ ես կայի, եւ հոնգոր լացելով ասեց, քուրս, ոնց մահացար, ասեց, ժողովուրդ, քուրիկս հավատացյալ էր, հիմա ինքը երկնքում է, ես էլ եմ հավատացյալ, եւ կողքից բոլորը, էսով է, էս հիմար նով է, եւ գիտեք ինչ, այդ րոպե ես այնքան եմ ուզում, որ հանկարծ չմտածեն, ես էլ եմ հավատացյալ։ Ու այդ մարդը ըննենց է գոռում, այդ րոպե ես sense կամած դուրս եկա ու գնացի։ Ու պարզապես փախնում եմ։ Ու հանկարծ ինձ բռնացնում եմ մի բանում, որ ես վախեցա, ամանչեցի, դավանեմ Քրիստոսի անունը, որ ես հետ կանգնեցի Քրիստոսից։ Գիտեք, Պետրոսը, լսեք, մի հատ մտածեք Պետրոսի մասին։ Պետրոսը չէր ուզում ուրանալ Տիրոջ, ով այնց հետ համաձայն։ Այդ ինչ եկավ դրա վրա, որ ուրացավ։ Գիտեք, երբ որ դժոխքը հարձակվում է քո վրա, երբ է հարձակվում դժոխքը քո վրա, երբ որ դու պետք է Քրիստոսի անունը տաս։ Ասես ես նրա հետ եմ։ Ու հանկարծ գնում եմ եւ գիտեք, ես զգում եմ, ոնց որ ուրացող մեկը
Եվ այնքան ամոթ էր, ես զգացի, որ հարգանքս կորսեցի դեպի Աստծո խոսքը, դեպի իմ եկեղեցին, որտեղ ես ապաշխարել եմ, որտեղ ես խոսք եմ ստացել, ամեն ինչում հարգանքս կորսեցի, շրջվեցի եւ գիտեք ներքևը տղաներ էին կանգնած ասում են, «Էս ով էր որ խոսում էր սես»։ Ես ասում եմ, «Դե չգիտեմ», գիտեք sense կանգնած ասում են, «Էս ով ասես խոսում է»։ Դու կանգնած ասում, «Դե չգիտեմ ով է»։ Դու լսի, հա, էս ով էր sense եկե խոսում էր, ուզում ես ասես, «Ես իր հետ չեմ, ես չեմ, ես այդպեսինը չեմ»։ Շատերից մոտ այդպեսի բան լինում։ Հետո, երբ որ ես ինձ բռնացեցի դրա մեջ, ասեցի ես հետ կվերադառնամ Տեր, գնացի, այդ տղեկի մոտ կանգնեցի, ասի, ես էլ եմ հավատացյալ։ Այդ տղեկը սենց ուշադրի վրես են նայում, ասում, ես էլ եմ հավատացյալ, Հիսուսին հավատում եմ, դա էլ մեր եկեղեցու, հետո իրանք են հանգստացի աղբեր ջան, ամեն ինչ լավ է։ Գիտեք, ես չգիտեմ հետո ինչ մտածել են մարդկանց, ես հետո չեմ մտածել ինչի էլ վերաբերում ինչ ենք մտածել, բայց երբ որ ես այդտեղից վերադառնում եմ, Տիրոջ ներկայությունը զորությունը ինձ վրա էր, ուրախությունը ինձ վրա էր, հրեշտակները ինձ վրա էր, Տիրոջ խաղաղությունը ես ձեռք բերեցի, ես դա չկորսրեցի։ Մեկը կասի, ես Հիսուսին հավատում եմ, բայց գիտեք, եկեղեցուն հարց ունեցողն է պես են։ Մենք այսօր հարց եկեղեցու մեջ ենք։ Գիտեք, շատ հեշտ ասենք, կգա ժամանակ մի երկու տարուց հետո պատիվ կլինի, որ ես եկեղեցու անդամ ես, բայց մի երկու տարի առաջ պատիվ չէր։ Շատ քչերն են ասում, այո, ես հավատում եմ, ասում, ես այդ եկեղեցուց եմ։ Մեկ-մեկ ես տեսնում եմ մարդկանց, գիտեք, ինչ ցույց են տալի ինչ-որ նորություններով կամ ինչ-որ մի բանով կամ ինչ-որ մեկը տեսնում ես, այդ մեր եկեղեցու անդամն է, այսինքն եկեղեցում իրան տեսնում ես, հանկարծ ասում, դե չէ, ես այդ եկեղեցու չեմ, պարզապես ես մեկ-մեկ մտնում եմ այնտեղ, ես եմ անում, լսի, նայում ասեմ, ցենց ուրանալ։ Գիտեք ինչ, այդ օրը Տերն էլ կուրանա հրեշտակների առաջ իրանց։ Մենք այսօր չպետք է ամանչենք։ Մի քանի տարի առաջ, լավ մի պատմություն պատմեմ, հետո տարիներից հետո կասեմ, գիտեք, մի պատմություն է եղել օդանավի մեջ, ինձ պատմել է մարդ, որը տեսել է այդ բանը, ասում է նստած են և հանկարծ մտան մուսուլմաններ, որոնք ասում է տենց շատ կրոնական են և շատ վախենալու տեսք ունեն և բոլոր լծվեցին այդ հետևի կողմը և ասում է մի հատ մարդ էր նստած, այդտեղ ռուս մարդ էր, մեծ խաչ ուներ, գնալով սկսեց կոչկվել, այդ խաչը պահել։ Կողքի մարդը էլի ռուս էր նստած, հաշտամարդը ասեց, ինչի ես պահում այդ խաչը, մի հատ դու ստեղ։ Ասել է, ինչի, սա իմ խաչն, ասել է, չէ, ես քեզ կվերադարձեմ, մինչև թրիշկի ներքևը կարող ես ինձ տասես խաչը։ Ասում է, խաչը կախեց, դոշերը բացեց ու դրանց մոտով ամեն րոպե սենց անցնում էր ու հետ էր գնում։ Ասում է, սրանք սենց նայում էին ու հետ են, ու ծպտուն չեն կա, գիտեք ինչ ռիսկով մարդկանց ծպտուն չեն կարող անեն։ Եթե դու վախվղերով դավանես, դե ես տենց հավատացյալ չես, քեզ միանգամից սատանան կվերացնի, բայց եթե դու համարձակ ասում ես, այո, ես հավատացյալ եմ, այդ մարդու պես ման ես գալի, Միգուցե երկնքում հրեշտակները ասեցին, Հիսուս ասեց, այդ ով է ինքնաթիռի մեջ տենց իմ անունը դավանում է, ասեցին, ես իմ ինչ, չգիտեմ, ռուսական անունը, չգիտեմ, անհավատ Ալեգն է։ Հիսուսը կասի, ուրեմն իմ կողմից մի հատ պատիվ տվեք այդ մարդուն։ Գնացեք այդ մարդուն օրհնեք իմ կողմից, որովհետև իմ անունը չուրացավ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Մեկ անգամ ես թռնում եմ Aeroflot-ով եւ Aeroflot-ում տեսնում մի հատ աղջիկ խաչ է կրում, այսինքն ստյուարդեսան, որը սպասարկում էր, խաչ է կրում, մյուսն էլ խաչ կրում եւ ես հարց տվեցի, որովհետեւ գիտեի, որ այդ տարի բրիտանական ավիակոմպանիաները արգելել են, որ մեկը խաչ կրեր։ Ասեցի, լսի, իսկ ինչ եք դուք, ասես բոլորը խաչ եք կրում, ասես, որովհետեւ մենք քրիստոնյա ենք։ Ասեցի, լավ, քրիստոնյա ենք, բայց օրինակի համար ոստե մուսուլմաններ են, մյուսը խաչ ինչու եք կրում, ասում է, չեն ուզում թող չնստեն մեր ինքնաթիռը։ Բրիտիշը արգելել է, բայց մենք ինադու խաչ ենք կրում, հալելույա։ Մենք քրիստոնյա ենք։ Փառք Հիսուսին, գիտեք ինչ կա, ես նայեցի այդ աղջկացի, վաու։ Հալելույա։ Այդ աղջկան հենց տեսա ուզեց Աստվածաշունչ բացեմ ու կարդամ, որ ես էլ եմ քրիստոնյա, ես էլ եմ Հիսուսին հավատում, ես էլ եմ նրան Տեր դավանում։ Փառք Տիրոջը սիրելիներս։ Մենք չպիտի ուրանանք Քրիստոսի անունը։ Որտեղ է լինես, ինչ իրավիճակի մեջ է լինես։ Երբ որ հարցակումները մեր եկեղեցու վրա հələ չէր սկսել, sense գիտեք ինչ, կար ժամանակ մի երկու տարի առաջ այնպեսի հարցակում սկսեց, իմ ընկերներից մեկը ասեց, ասում է, անգամ ժեկում լսի քո մասին են խոսում։
Ինչ ֆիլմ ասես հանում են, ինչ թերթում ասես գրում են, գիտեք, նամանանդ երբ որ այդ թաքնված տեսախցիկով մեկը գալիս էր մեզ նկարում էր, դե ինչ, ըստեղ ինչ պիտի նկարի, մեկը ասես կանգնած աղոթ է անում, մի հատ երաժշտություն էին դնում, բոմ, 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 ու ինչ որ մեկ այս ձեռքերը կամած դանդաղացնում են, բարձրացնում էր սեն, աղոթելով, ասում են, մարդիկ ասում են, Տեր Աստված, այդ ինչ ատեղ կատարում։ Լսեք, յուրաքանչյուր լցակային այս մեքենայի լցակային, որ գնանք, նկարենք այդ աշխատողներին ու այդ երաժշտություն դրանք, ու սենց գալիս է, բամ, բամ, բացում է մեքենան ու լցնում է։ Գիտեք, բոլորը կսարսափեն, գիտեք, բայց ես գիտեմ դա ինչա կատարվում, սորական երաժշտություն եւ խաբկանք։ Այդ մարդը ասում անգամ ժեկում քո մասին խոսում, ասում, բայց ինչ անեմ, որ խոսեմ, կարևորը Տերը չի խոսում, կարևորը ես ամեն տեղ կանգնած, ես Տիրոջը հավատում եմ։ Մենակ Տիրոջն ենք հավատում, ինչ կլինի։ Եվ մի ընկեր ունեմ, որը աշխարհի կա, գիտեք, շատ անգամ մարդիկ հրավիրեն կլինի մեր տուն գաս, որովհետև մարդիկ որ տեսնեն, գիտեք, մարդիկ երևացող մարդիկ այդքան ճիշտ չեն հասկանա, ասում է, չէ, բայց այդ իմ ընկերս, որը իրականում շատ լավ անձնավորություն է, ճանաչված մարդ ասես, արի դուրս գանք մի քիչ ման գանք, ասի դուրս գանք ման գանք, եւ դուրս ենք եկել փողոցում ման են գալի, ասում լսի, բայց հիմա որ քեզ իմ հետ տեսնեն, կմտածեն դու հավատացյալ ես, հետո կասեն դու աղանդավոր ես։ Նա ասեց, ինչ ուզում են թող մտածեն, դու իմ ընկերն ես, շատ դի մտածեն, որ էլ մեղք չեմ գործում։ Գիտեք ինչ, ես տեսա, որ այդ մարդը անգամ չի դավանում, բայց իր սրտում ինքը Քրիստոսին չի ուրանում։ Մի տղա կար մեր եկեղեցում, իմ եկա երիտասարդ, դա ինստիտուտ էր ընդունվել, մոտեցավ ինձ ասում, ով Արտուր ինքան պատիվ է քեզ ճանաչել, ասեցի ինչու, ասում, որովհետև մի հատ աղջիկ նստած քո ընտանի գիրքն էր կարդում, ես ասեցի, ես ճանաչում եմ այդ մարդուն, նա ասենց ուրախացավ, ասեց, ինչ լավ է ճանաչում ես, ինձ կծանոթացնես, ասում են, պատիվ էր, որ քեզ ճանաչում է, ասի լավ, բայց գալու է ժամանակ, որ անպատիվ ալելու իս ճանաչելը։ Գիտեք, ես չեմ Մարգարյանում, պարզապես ես գիտեմ ավետարանը, կար ժամանակ Քրիստոսին գորում են Օվսանը, կար ժամանակ գորում են խաչի դրան։ Այն ում որ գովաբանում են, մյուս օրը գորալու են խաչի։ Ասեց, իհարկե ես կպարծենամ, որ ճանաչում եմ ձեզ։ Հետո եկավ ասեց, գիտեք ինչ, ես այն ժամանակ չէի հասկանում ինչ էր անում, այսքան հարցակում աղանդավորներ սենց ձեր մասին խոսածի, ես չկարողացա կանգնեմ ու ասեմ, ես այդ մարդուն ճանաչում եմ, դա տենց չի։ Ինչ հարցակում է մարդկանց վրա գալիս իրենես։ Երբ ենք մենք ուրանում, երբ ենք մենք կարողանում չուրանալ, իրականում սիրելիներս երբեք մի ուրացի Տիրոջը։ Այդ մարդիկ, որ կան այսօր կան վաղը չկան, բայց կողքդ միշտ լինելու են, ամեն ժամանակ դավանի, երբ որ կգան կասեն, ասա, այո, Քրիստոսն է իմ Տերը։ Ոչ թե ասա, ես էլ եմ հիմա, գիտեք մարդիկ ոնց են ասում, դե հիմա բոլորն են հավատում, մենակ ես չեմ հավատում, միթե դուք չեք հավատում, որ Աստված չկա, լսի, կանգնի, մի պետք չի քեզ արդարանալ, Քրիստոսը, Սուրբ Աստվածը պետք չի արդարանալ, ասա, այո, ես հավատում եմ Աստծուն։ Կամ բաներ, որ մենք հայերս գիտեք ինչ, միանգամից ուզում ենք տեղավորվենք, դրա մեջ սենց մտնենք։ Ես չգիտեմ իրականում դա ճիշտ է թե չէ, բայց սոցսայթերում նայեցի, որ ասեցին Պիկասոյի նկարներն են ցուցադրվելու Հայաստանում։ Եվ բոլորը գիտեք ինչ են, Պիկասոյի նկարները, բայց գիտեք ըստ որ ասեմ Պիկասոյի նկարը, չեն էլ տեսել Պիկասոյի նկարները թե ոնց է։ Գիտեք մենք սիրում ենք ֆորմատի մեջ տեղավորվենք սենց։ Վա, Պիկասոյի նկարները։ Գիտեք այն մարդը, որ անգամ չգիտեր այդ Պիկասոն, ով է Պիկասոյի նկարները, ես պետքա գնամ նայեմ Պիկասոյի նկարները, լսվում է, բայց ես լսեք ուշադիր մի բան ասեմ, նկարում ես խնդիր չունեմ, ես Պիկասոյի արվեստը չեմ սիրում։ Կասում, ոնց դու Պիկասոյի կարամ չսիրեմ հիմա։ Հիմա ով ասեմ ամենը պիտի սիրի Պիկասոյի արվեստը։ Ռեմբրանդտին սիրում, Պիկասոյինը չէ։ Բայց այդ գույները, ասենց ես հարգում եմ մարդիկ, որ սիրում են, այդ գույներն են սիրում, այդ մյուսներն են սիրում, բայց դա իմ ոճը չի, ես այդքան չեմ սիրում, ես չեմ տեղավորվում։ Գիտեք, մենք սիրում ենք տեղավորվել այնտեղ, որտեղ մեզ պետք չի։ Հələ մեր ազգին հարցվեք, ինչպիսի երաժշտություն եք սիրում, ոչ ոք չի ասի ռաբիս երաժշտություն, բայց հələ գնացեք հարսանիք։ Հարսանիքում ո՞նց են պարում այդ ձեռքերը։ Գիտեք, ում հարցնում ես ինչ որ երաժշտություն է սիրում, բայց ոչ թե ռաբի, բայց հարսանիքում ես չեմ տեսել դասական երաժշտությունով հարսանիք լինի։ Մեկ անգամ Պիտերբուրգում թռնում է Երևան եւ կողքս մի կին նստեց, գիտեք, միանգամից ես ձեզ ասում եմ, ես հարգում եմ այն մարդուն, որ ռաբիզ է լսում, հարգում եմ այն մարդուն, որ ազգային է լսում, հարգում եմ մարդուն, որ ռոք է լսում, ով ինչ ուզում է թող լսի, ես իրանց հարգում, երաժշտությունը չի որ մեզ պիտի բաժանի, մենք Քրիստոսի հետ միաբանված ենք, ամեն մարդ իրանն է սիրում։
Եվ այդ կինը նստեց, բայց անմակարդակ ենք մենք։ Ես մինչև բան չի ասել։ Կինը կան չէ տենց կանեն, որ նստում են միանգամից խոսում են, ինչքան մենք անմակարդակ ենք։ Ուզում եմ հարցնել, ձեր մակարդակը քանի աստիճան է։ Խոսած հետո սկսեց երաժշտությունից խոսալ, եւ ես հարցրեցի, ինչ երաժշտություն եք դուք սիրում լսել։ Դասական։ Մի ուրիշ դեպքում հարցրեցի, ասի, դասականից ո՞րն եք սիրում, այդ կնոջը չէ, մի ուրիշն է հարցրել, սաքսոֆոնը։ Դի չկա թող սիրի։ Հիմա այդ կնոջ ասեմ, դասական երաժշտություն եք սիրում, եւ գիտեք ինչ եմ ասում, ասում Վան Գոգի սիմֆոնիան դուք լսել եք։ Վան Գոգը նկարիչ է։ Ասում գժվում եմ Վան Գոգի սիմֆոնիայի համար։ Եվ ինձ ամբողջ ճանապարհը պատմել Վան Գոգի սիմֆոնիայի մասին։ Վերջում ես ասել, գիտեք, ես չունեմ, կարող եք ինձ ձայնագրել, ուղարկել, սա իմ հասցեն է, որովհետև ես ցավոք սրտի չեմ լսել Վան Գոգի սիմֆոնիան։ Այո, անպայման ես կուղարկեմ ձեզ, մինչև մա չի ուղարկե ճիշտն ասած, չի կարող, որտեղ Վան Գոգը ոչ մի, չգիտեմ, ընդհանրապես նվագելու իմացել է Վան Գոգը, թե չի իմացել, գիտեմ, որ ականջ կտրելու հետ լավ էր։ Բայց որ երաժշտություն, գիտեք, ինչի համար եմ ես սա խոսում, մենք հայրս ուզում ենք տեղավորվենք այն չկայացած տեղերը, այո մենք գիտենք, մենք սենց ենք, լսեք, ինչի ենք տեղավորվում, սիրում ես ասում, սիրի ասում, պարծեցի Հիսուսով, հալելույա, ասա այո Հիսուս իմ Տերն է, ես դավանում եմ Հիսուսին, հալելույա, իսկ եթե Վան Գոգին չես ճանաչում, խնդիր չի, դա չի քեզ հավիտենական կյանք տալու, լսեք, հիմա ուշադիր, Վան Գոգին ճանաչելը ոչ ընտանիքի տա հաջողություն բերելու, ոչ քո գործին է, ոչ էլ փող է բերելու, սերնես, եթե նկարիչ չես իհարկե։ Բայց Քրիստոսին անունը դավանելը դա նշանակում է հրեշտակների մի մեծ բանակ քո կողքը կանգնած է լինելու Փառք Հիսուսին։ Մեկ անգամ մեկին օր ասեցի, ես Պիկասոյի նկարները այդքան չեմ սիրում։ Գիտեք ինչքան զարու, դու Պիկասոյի նկարները չես սիրում։ Լսեք, ինձ թվաց, որ ես ինձ մեղք եմ գործել։ Գիտեք ինչու ես չեմ սիրում, որտեվ ես անճաշակ եմ։ Այդ ճաշակը չունեմ հիմա։ Ինչ ուզում են ինձ կոչեն։ Գիտեք այսօր բոլորը սիրում են Lamborghini մեքենա, բոլոր Lamborghini, բայց գիտեք երիտասարդների 80%-ը չի էլ տեսել այդ Lamborghini-ն, բայց սիրում են։ Այ մարդ տենց հավատք ունենար։ Չեն տեսել ու սիրում են։ Գիտեք, որտեղ ֆորմատը, որտեղ այս ֆորմատի մեջ դուք դիսիրես Lamborghini, դու պետք է անպայման Պիկասոյին նայես, անպայման ես անես, որպեսզի քեզ ընդունեն իրանց շրջապատի մեջ, բայց ես ուզում եմ մտնեմ հենց այդ շրջապատի մեջ ու ասեմ, ես սիրում եմ Հիսուսին, բոլորը։ Ինչ բա սա, լսեք, ես այդ ֆորմատի մեջ չեմ, հալելույա։ Ինչ մեքենա ունեմ, Փառք Տիրոջ, հալելույա, կարևորը տեղ հասնեմ։ Ես հավատում եմ երկնային կյանքին։ Քրիստոս ասեց, ով որ դավանի մարդկանց մոտ իմ անունը, ես էլ կդավանեմ հրեշտակների մոտ անունը, ով որ ուրացավ իմ անունը, ես էլ կուրանամ նրա անունը։ Եվ այսպիսով սիրնես։ Ինչու համար սկզբից ասեցի, մի ունեցեք տեսանկյուն, այ ունեցեք տեսադաշտ։ Հունցքը շատ է։ Սիրներս, ես ուզում երկու տեղ կարդամ ձեզ ասող խոսքից։ Գրված այսպես. Պողոս առաքյալը դիմում է Տիմոթեոսին։ Ուրեմն ամոթ մի համարիր։ Գիտեք, սա պատվի մասին է։ Ինչ է կարծում, եթե մեկ ասի այսօր Փյունիկն է նստած։ Փյունիկին ճանաչում ես, ու ես ամոթ համարեմ, ասեմ, չէ, այդքան չեմ ճանաչում, այդքան չգիտեմ, բայց իմանամ ճանաչում եմ։ Գիտեք, սուտ է։ Դու պետք է ասես, այո, ճանաչում եմ։ Հիշում եք այն տեղը, երբ որ Պողոսին մեկ ուզում էր դևեր հաներ, ասում էր Հիսուսի ու Պողոսի անունն էր օգտագործում։ Սատանան եկավ, ասեց, Հիսուսին ճանաչում եմ, անձամբ շփվել եմ, Աստված ոչ անի։ Պողոսին էլ գիտեմ, հեռու նրանից, բայց դու ով ես, կալեգա։
Մենք իրար հետ մեղք ենք գործում։ Ու այդ մարդուն սատանան ծեծեց։ Գիտեք ինչու, որովհետև կողքը հրեշտակների բանակ չկար։ Որովհետև երբեք ինքը Հիսուսյանը չէր դավանում, ամենտեղ չէր ուզում էր օգտագործել այդ անունը։ Տեսեք այստեղ ինչ ա գրում Տիմոթեոսին, սա գաղտնիք է։ Ուրեմն ամոթ մի համարի մեր Տիրոջ վկայությունը եւ ոչ էլ ինձ, որ նրա կապվածն եմ։ Գիտեք ինչ ասում Պողոսը, ոչ Տիրոջ խոսքը ամոթ համարի, ոչ էլ ինձ։ Գիտեք այդ հիմա է Պողոս առաքյալ, հնայ գործ կարակելոցով, մոլորեցնող, աղանդավոր։ Հենց տենց է գրված է գործ կարակելոցով, որ քրիստոնյաները աղանդավոր էին ասում։ Եվ Տիմոթեոսը, հիմա որ լիներ Տիմոթեոսը Պողոսի կողքով ման է մեկ է պատիվ կստանար, բայց Պողոս ասում է Տիմոթեոս, դա կլինի քո անկումը։ Ամոթ մի համար, գիտեք ինչ Տիմոթեոսը ուներ տատու հավատք, ուներ մոր հավատք, կարող էր ասել, ես Հիսուսին հավատում, ես պաշտում, բայց Պողոս ասում է Տիմոթեոս ամոթ չհամարես ավետարանը ում ին անունը, որ ինձ ճանաչում ես։ Տեսեք։ Ուրեմն ամոթ մի համարի մեր Տիրոջ վկայությունը, այսինքն ավետարանը, եւ ոչ էլ ինձ, որ նրա կապվածն եմ։ Եթե ինչ-որ մեկին քննադատում են սելներս, Քրիստոսի պատճառով, որ կապվածն է, երբեք ամոթ մի համարի։ Այլ միասին չարչարվիր ավետարանի համար Աստծո զորության համեմատ։ Գիտեք ես մարդկանց ոնց եմ սորոսում, Պողոս առաքյալի պես չեմ սորոսում, ես ասում զգուշ եղեք, որ չհալածվեք, Պողոս ասում է չարչարվիր։ Հալածվիր։ Գիտեք ինչ լավ որ Պողոսը չի ձեր հովիվը։ Կասեր այսօրվանից գնացեք չարչարվեք ու հալածվեք։ Դուք պատկերացրեք եթե Հովանես Մկրտիչը լիներ ձեր հովիվը։ Գիտեք ոնց էր քարոզում Հովանես Մկրտիչը։ Հիմա ուշադիր լսեք, ավետարանից ուրիշ տեղ չեմ գնում։ Օծի ճտեր։ Այդ փախել եք բարկությունից։ Գիտեք, չէ՞ տապորը դրած է, կտրելու է բոլորը, կրակի մեջ եք ընկնելու։ Հովանես Մկրտիչի քարոզն էր դա։ Մենք գիտեք չեն զգուշ, բայց Պողոսը ասում է Տիմոթեոսին չարչարանք կրի, խնդիր չկա։ Բավար ասեմ Պողոս քահանա, ես կչարչարվեմ, գիտեք այդ ժանր Պողոսի անունը տալ մահի էր սպառում։ Ոչինչ, չարչարվի, խնդիր չկա։ Վարձքը շատ ալնելու երկնքում։ Գիտեք ես մտածում Պողոսի ինչքան էր երկնքով ապրում։ Հաջորդ տեղն եմ կարդում ձեզ։ Երկրորդ Տիմոթեոս, առաջի գլուխ 12-րդ խոսք։ Որ այդ պատճառով էլ չարչարանքները կրում եմ, բայց ամոթ չեմ համարում, որովհետև գիտեմ, թե ում եմ հավատացել եւ համոզված եմ, թե նա կարող է իմ ավանդը պահել մինչև վերջ, աս ավանդը պահել։ Պողոս ասում է ես չեմ ամանչում հրճակել նրա անունը, որովհետև նա կարող է իմ ավանդը պահել, ով ասում իր ավանդը որպեսզի պահի Աստված։ Գիտեք դա հավիտյան է, ուրեմն դավանեք նրա անունը։ Գիտեք ինչ կգա ձեր մոտ ամեն մեկից մոտ գալու այդ ժամանակը, որ մենք պատասխանատու ժամանակ ենք ունենալու, որ մենք պիտի դավանենք նրա անունը։ Իմ ծնողները հիմա հավատացան, երեք այստեղ նստած էին ծառայության։ Երբ որ ես ապաշխարեցի, ես մի բան գիտեի։ Նրանք միշտ ասում էին, հանկարծ հավատացյալ չդառնաք։ Առաջին ինչ արեցի, գրացի դուրը բացեցի, ասի, կարող եք շնորհավորել։ Ասին ինչի, ասի, հավատացյալ եմ դառել։ Մայրս ասեց, ինչից վախեցա, գլխիս եկավ։ Դա Աստվածաշնչային է, ոչինչ։ Եվ այդ օրվանից սկսեց, գիտեք, եւ ես ու իմ եղբայրը նրանց բերեցինք Աստծուն, դժվարություններ, հալածանքներ ունեցանք, բայց նրանք հիմա հավատացյալ են։ Ես չեմ ասում նրանք վատ մարդիկ, նրանք լավ մարդիկ են, բայց անհավատ էին։ Բայց մենք բերեցինք, բայց չամաչեցինք Քրիստոսից։ Գիտեք, այսօր կան այստեղ մարդիկ, եկեղեցում կան մարդիկ, ոչ թե այստեղ հիմա չգիտեմ կան թե չէ, անգամ ծնողները չգիտեն, որ նրանք հավատացյալ են։ Օ, իրանք ճիշտ չեն հասկանա։ Ես մի ծանոթ ունեմ։ Եկեղեցում որ կանգնած ասում ես, լսի ինչ լավ կլինի մեր եկեղեցու բոլոր ժողովուրդը այս տողպես ունեն, այսպես կանգնած փառաբանում ասենց անում, ոչ մեկ վրա մի կասկածեք, բարձրապես։ Ասում ինչ լավ կլինի, ասենց հետո ես հանդիպում եմ մի հատ ընկերոջը, իր անկերներից, որ մենք հասկացանք երկուսով էլ ճանաչում ենք իրան, ասի, վայ ինչ լավ է, ինքն էլ է մեր եկեղեցու, ասում, ոնց ինք հավատացյալ, ասում, հա, ասում, այո, ասում մենք ամեն օր մանկության ընկեր ենք իրար հետ ենք, երբեք նա չի ասել, որ ինքը հավատացյալ է։ Հիմա տղային ասում, ինչի՞ չես ասել, ասում դե ճիշտ չէին հասկանա։ Լսեք, Աստված էլ ճիշտ չի հասկանամ։
Աստված էլ, ինչ ուզում ես այստեղ կանգնած արա, ինչ կլինի քո վիճակը, երբ որ կհայտնվես միտեղ, որտեղ պետք է, ասես ես հավատացյալ եմ, կան մարդիկ աշխատանքն են կորցնում, կան մարդիկ հալածանքներ են կրում, կան ես այսօր կասեմ Պողոսի պես, այո, չարչարան կրեք, որտեղ ձեր վարձքը ու ձեր ավանդը դրանով դուք կպահեք, ոչ թե իմը, այդ ձերը կպահեք, որովհետև Տիրոջ անունը դավանողը Աստված էլ հրեշտակների առաջ կդավանի, այսօր քեզ աշխատանքից կանեն, բայց վաղը Տիրոջ բանակը քո կողքը կկանգնի, եւ դու կտեսնես Տիրոջ հրաշքներ, հալելույա։ Սիրելիներս, հիշում եք Եղիսեին, սարի վրա կանգնած եւ աշակերտը, գիտեք ինչ, դեպրեսիայի մեջ ինչ դիվային ազդեցությունների մեջ էր։ Օ, մեզ վրա գալիս են, հալածում են, գիտեք ինչ, Եղիսեն հանգիստ նստած էր։ Աշակերտը գալիս է, զորքը մեզ վրա է գալի։ Եղիսեն մի բան ասեց, ասում է, Տեր, բացի նրա աչքերը, որպեսզի տեսնի։ Ոչ թե տեսանկյուն։ Տեսանկյունը զորք էր գալի, որ տեսնի, հանկարծ աշակերտի աչքերը բացվում է, ծառայի աչքերը, ու գիտեք ինչ է տեսնում, մեծ հրեշտակների բանակ, գիտեք որտեղ Եղիսեի շուրջը, իր շուրջը չէ։ Եղիսեի շուրջը, գիտեք ինչ կաներ նա, կգնար Եղիսեին կգրկեր ու կնստեր։ Որտեղ հրեշտակների բանակ, այնտեղ էլ պետք է նստել, հալելույա։ Եվ այստեղ Պողոս ասում է, ես ամոթ չեմ համարում ավետարանը, հալելույա։ Գիտեք ինչ, Պողոսը չի օգտագործում այդ բանը, ես չեմ վախենում քարոզեմ, այ ասում է ամոթ, իմացեք, երբ որ դուք ուզես ավետարանի համար ասես, որ դու հավատացյալ ես, վախ պետք չի քեզ, միշտ ամոթն է հարձակվելու քեզ վրա։ Ինչու է Պողոս առաքյալը այդքան ամոթից խոսում, որովհետև ամոթն է հարձակվելու քեզ վրա, եւ ասում է հաղթարիր ամոթը։ Հաղթարիր ամոթ ասա, այո, ես հավատացյալ եմ, հալելույա, այդ ժամանակ դու կհարգես Տիրոջ խոսքը, երբ որ կասեն, բա որ եկեղեցի ես գնում, ասա, գնում եմ կյանքի խոսք եկեղեցի, ամեն կիրակի, այնտեղ ծառայում եմ։ Մարդիկ ցես գնային կասեն, դուք մնաս ինչ կասեն, ցես գնան, եղավ։ Բայց երբ որ սկսում ես շրջվել, դե չէ, այդքան ես չեմ գնում, պարզապես մի անգամ եկել էր մի հատ հայտնի քարոզիչ, գնացի տեսնեմ այնտեղ ինչ է, ոնց է, մարդիկ միշտ ման կգան քո վրա կգտնեն, թե ինչից ես ամանչում։ Ինչից ես ամանչում։ Դավանիր Տիրոջ անունը եւ նա հարցի անունը, որտեղ դու կերակուր ես ստանում։ Մի մարդ որ եկեղեցի չի գալի, Մաղջիկ այ ասում եմ, լսի, իսկ եկեղեցի չես գա։ Դե ես Հիսուսին սիրում եմ արդեն ամեն ինչ գիտեմ, դե գիտես ինչ, բոլոր եկեղեցիներն են ճիշտ, sense ուսուցնա խոսալ Աստծո խոսքից։ Ասում լսի, այդ ինչ որ խոսում ես, դու ես եկեղեցում ես ստացել։ Այս եկեղեցում չլիներ, դու այսքան բան չէիր խոսա հավատքից։ Դու ստեղ ես ստացել մի ուրացին աղբյուրը, որտեղ դու Աստծո խոսք ես ստացել։ Երբեք։ Հալելույա։ Գիտեք արտասահմանում ընդհանրապես շատ մեծ պատիվ ունի մեր եկեղեցին։ Այստեղ էլ շուտով կերևա, շատ մեծ պատիվ ունի մեր եկեղեցի, մանավանդ բողոքական եկեղեցին բոլորը գիտեն։ Ես տեսա մի անձնավորության, որ ամեն տեղ ասում, ուր գնում ասում, ձեր եկեղեցու այստեղ մարդ կա, ասում, ով ասում, իր անունն են տալիս, ասում, այստեղ գալիս ասում, ես ընդեղ եկեղեցու անդամ եք, ես տեսնում եմ մարդուն ու հիշում եմ, հալածանքների ժամանակ փախավ եկեղեցուց ու էլ ընդհանրապես եկեղեցի չէր գալի։ Ասում լսի, այստեղ եկեղեցուց ես, հա, այստեղ եկեղեցուց եմ, ինչքան լավ է, ինչքան մեծ պատիվ է, ասում հենց ասում կյանքի խոսքից եմ ինձ պատիվ են տալի, ասում բայց կար ժամանակ դու փախնում ես այդ անունից, որտեղ ամանչում ես։ Սիրելիներս, սա լուրջ բան է։ Եղեք Տիրոջ պաշտպանության մեջ եւ ամոթը հաղթահարեք, որովհետեւ դուք ոչ մի ամոթ գործ չեք անում։ Այսօր աղոթելու ենք, ինչ է կարծում, այսօր դևերը մարդկանց վրա չեն արձակվել, այսօր դու ես լույսը, որպեսզի լուսավորես, որ մարդիկ տեսնեն։ Դրա համար չամանչես։ Մի երկու տեղը կարդամ, հետո տեսեք, աղոթելու ենք, փառաբանության խումբը եկեք այստեղ, ես ուզում եմ կարդամ մի երկու տեղ, որ Պողոս առաքյալը ասում է։ Այստեղ խոսում է ավանդի մասին, որ ավանդը կպահեմ, երբ որ դավանեմ։ Երկրորդ Տիմոթեոս 1:16 Տեր ողորմություն տա, մի հատ դժվար անունն է այս մարդու անունը, Ունեսիփոսի տանը։ Գիտեք, պատկերացրեք մեկի անունը Ունեսիփոսը լիներ, որ շատ անգամ հանգստացրեց ինձ եւ իմ կապանքները ամոթ չհամարեց։ Այս սա ինչի մասին խոսում եմ, իմ ընկերոջ մասին, որ ասեց դուրս գանք իրար հետ ման գանք։ Գիտեք ինչ կա, ես լսված եմ այդ ժամանակ բոլորից կանարկված, մենակ Տիրոջ կողմից ընդունված, արդեն զանգերը քիչացել է, առաջ բոլորը զանգում են, հիմա քիչացել է, մեկ ասում է դուրս գանք իրար հետ ման գանք, ասում է ինձ մխիթարեց ու ամոթ չհավարեց իմ կապանքները։ Ամոթ չհամարեց իմ կապանքները։
Եվ վերջը սիրելիներս մի երկու տեղ էլ կարդամ Փիլիպպեցիս 2:11 Եվ ամեն լեզու դավանե թե Հիսուս Քրիստոսն է Տերը Հոր Աստծո փառքի համար Առաջ Հովհաննես 4:15 Ով որ դավանե Հիսուսին Ով որ դավանե թե Հիսուսն է Աստծո որդին Աստծոն նրանում է բնակում եւ նա էլ Աստվածանից Հովհաննես 9:22 Նա ծնողներին սա քույրի աչքերը որ բացվեց նա ծնողներին ասեց այս ասեցին որովհետև հրյաներից վախենում էին որովհետև հրյաները արդեն միասին որոշել են որ եթե մեկը Քրիստոսին դավանե նրան ժողովարանից դուրս անեն տեսեք ինչա գրված այսօր աշխարհը գրված է դա ոնց որ ասած խորհրդապատկերն է գրված էր ով որ Քրիստոսի անունը դավանեն ժողովարանից դուրս գան գիտեք այսօր եթե Քրիստոսի անունը դավանես կարող ընտանիքից դուրս գաս եթե Քրիստոսի անունը դավանես կարող ընկերությունից դուրս շպրտեն քեզ եթե Քրիստոսի անունը դավանես կարող են աշխատանքից դուրս անեն Գիտեք գնալով այս բան արդեն խորանալու է ավելի շատ որտեղ հակա Քրիստոսի համակարգը արդեն կառուցվում է ու գնալով դժվարանալու է Քրիստոսի անունը դավանելը իմանալու ես մի բան եթե Քրիստոսի անունը դավանես դա կարող է աշխատանքդ կորցնես բայց սիրելիներս հիշեք այսօրվա քարոզը հիշեք իմ խոսքերը ինչքան էլ դժվար լինի մի բան ասեք ես հավատում եմ Հիսուսին ինչքան էլ քեզ մի բան անեն շուրջդ կշրջապատի Տիրոջ զորք հալելույա Ողջ ինտերնետը ցնցեց մի կնոջ արարք Միացյալ Նահանգներում որը աշխատում էր ԶԱԳՍ-ում միասեռները եկան ասեցին հիմա օրենքով մեր նախագահ օրենքը արճակել դատարան օրենքը դուք պետքա մեզ գրանցեք նա ասեց իմ հավատքս իմ Քրիստոսս թույլ չի տալիս ես դա չեմ քեզ կնստացնենք բանտ ասեց խնդիր չկա բանտում կլեմ բայց իմ Քրիստոսի հետ կլեմ գիտեք ինչ եղավ նրան մեկ օր բանտում դրեցին մեկ օր բայց ողջ աշխարհում դարձավ ամենահռչակավոր կանանցից մեկը հալելույա եւ բոլոր հասկացան այդ կնոջը երկու օր պահելուց հետո բոլոր աշխարհը նրանց միանգամից բաց թողեցին գիտեք այդ կինը հիմա կարող է էլ չաշխատի այդ մի արարքի համար ես խոսացի ամերիկացի մեկի հետ ասես դու գիտես այդ կինը արդեն ունի հազարավոր հրավերներ ողջ աշխարհից եկեղեցիներում գնա քարոզի իրան վճարում են տոմսերը ամեն ինչ վճարում են միայն նա նրանց մոտ գնա եւ խոսա խիզախության մասին մի մարդ Քրիստոսին չուրացավ ողջ Ամերիկայի համակարգի դուրս եկավ նախագահի դեմ դուրս եկավ ասեց ես իմ Քրիստոսին չեմ ուրանա հալելույա ու ես գիտեմ ինչու են այդքան հռչակա որ հրեշտակները իջան Տերը տեսավ ասեց այդ ով է տենց դավանումին անուն ասեցին այնտեղ ԶԱԳՍ-ում մի կին ասեցին իջեք բարձրացեք հրեշտակները իջան այդ կնոջը այնպես բարձրացեցին այսօր ողջ աշխարհն է նրանից խոսում փառք Հիսուսին սիրելիներս երբեք չուրանաս Տիրոջ անունը երբեք չուրանաս նրա հարսի անունը միշտ դավանիր երբեք չուրանաս քոնկերներին երբեք չուրանաս ծառայողներին երբեք չուրանաս եկեղեցի ընտանիքդ պատիվ տուր այս դրա մասին ես այսօր ուզում եմ խոսալ ինչա նշանակում հարգանք ունի օրենքներ արի եկեղեցի կարդա Տիրոջ խոսքը աղոթի ու փառաբանի ու դավանի Տիրոջ անունը եւ այս օրենքը հարգանք է ձեռք բերում Տիրոջ մոտ Տիրոջ հրեշտակները կիջնեն եւ կպահպանեն քեզ փառք Հիսուսին հալելույա փառք Տիրոջը սիրելիներս երբեք դիվային աշխարհի հետևից մի գնա երբեք գնա Տիրոջ հետևից Ինչքան էլ համակարգեր կփոխվեն Ինչքան էլ կփոխվեն ինչ որ բաներ օրենքներ դուրս կգան որ Քրիստոսի անունը չի կարելի դավանել որ արդեն դու պետք է սենց ապրես լուր ապրես ինչքան դուրս գա այդքան ավելի շատ դավանի Քրիստոսի անունը ոչ թե քո ներսին սենյակում ոչ սելնես մարդկանց մոտ դավանիր Քրիստոսի անունը բարձրացու Քրիստոսի անունը նա էլ քեզ կբարձրացնի հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով ամեն Սիրելիներս հիմա ես թիաղոթենք ես հավատացած եմ դիվային ազդեցությունից ազատագրում լիովին ազատագրում գիտեք ամեն դեպքում չի որ դա տենց է բայց մի տղամարդ եկավ ինձ մոտ ասեց հովիվ կարող եք ինձ օգնել ասեցի ինչ ա եղել ասում եմ մեջս ագրեսիա կա չեմ կարողանում հանեմ գիտեք ինչ ես միանգամից տեսիլ տեսա ինչն է պատճառը ասեցի հերիքա
պորնոֆիլմեր նայես։ Նա ասեց, որտեղից դու գիտեք։ Ասի, որտեղ այդ ագրեսիան դուր ունի, որտեղից մտնում է։ Տիրոջ խաղաղությունը ձեռք բեր, ու այդ ամեն ինչը կանցնի։ Գիտեք, մեկը կապված է կոմպյուտերներով ինչ-որ մի բանով։ Ինձ մի անձնավորություն ասեց, դե ոչ ոք չի կարող ասի, որ տեստեղեր չի ընկնում, չի մտնում, որտեղ էդի բոլորի մոտ ալնում, բոլորիս մոտ ալնում։ Լսեք, ես ձեզ ասում եմ, ես չեմ մտնում տեստեղեր։ Աստված գիտի, ես տեստեղեր չեմ մտնում։ Գիտեք իմ մոտ ոնց է կյանքում, ինչ որ երեխաներին չի կարելի, ինձ էլ չի կարելի։ Իմ մոտ պետք է լինի մինչև 12 տարեկանը վերջ։ Դա իմն է։ Ես չեմ նայում։ Դուք ասես գլուխ ես գովում, այո։ Թող իմ գլուխը գովանն է սա լինի։ Ոչ, ես գլուխ չեմ գովում։ Պարզապես այն հարցին, որ ասում են, բոլորն են դրա մեջ կան, ես չկամ դրա մեջ։ Շատ մարդիկ կան դրա մեջ չկա։ Դա բերում է, գողանում է քո խաղաղությունը։ Գիտեք ինչ աշխատում կորսել խաղաղությունը, դա նշանակում է, որպեսզի դու Աստծո ձայնը չլսես։ Գիտեք երբ ենք լսում, ոչ թե երբ որ կամ աշխատանքի մեջ կամ ինչ-որ լարվածության մեջ դու չես լսի, պարզապես փակի դուրդ հետևից մի ժամ ոչ ման չի փողի։ Աղոթի, մինչև խաղաղություն ձեռքը բերես, դրա մեջ Տիրոջ ձայնը կլսես։ Փոթորիկ կլինի, երկրաշարժ կլինի ու հետո կլսես Տիրոջ ձայնը։ Ու Տերը կասի, ես իմ Instagram-ային բան եմ դրել, շատ հրաշալի մեկի ասածը, որ ասում է, մենք շատ անգամ սխալը նրանում է, որ ասում ենք Տեր Աստված, օրհնիր այս գործը, բայց մենք պետք է ոչ թե տենց աղոթենք, մենք պետք է աղոթենք Տեր Աստված, մենք Տիրոջից տեսնենք օրհնված գործեր, որ արդեն օրհնված իջնում է, դա վերցնենք, ոչ թե մի հատ գործ վերցնենք, ասենք օրհնի, այ օրհնված գործը միանգամից պետք է վերցնենք, որը օրհնված երկնքից իջնում է։ Իսկ ով կարող է դա վերցնի, միայն նա, ով որ աղոթում է եւ ձեռք է բերում խաղաղությունը։ Ձեռք բեր խաղաղությունը եւ կտեսնես կյանքը կփոխվի։ Գիտեք, միայն դա չի, կա մարդ, եթե դու ինչ որ վատ սայթերի մեջ ես մտնում, դու դևերի ազդեցության տակ ես, ես քեզ կասեմ, դու պետք է ազատագրվես այսօր։ Ես չեմ ասում թպրտալու ես ազատ, ոչ, քո որոշման պես կանգնելու ես ու ասես, ես հրաժարվում եմ սրանից։ Եթե դու սաղ օրը, ամբողջ օրը բամբասանքի մեջ ես, դա դիվային ազդեցություն է։ Կասես, բայց ոնց դիվային ազդեցություն դե լսի, հրաժարվի այդ ոգուց։ Եթե դու սուտ ես խոսում ամբողջ օրը, ես ասեմ, դա դիվային ազդեցություն է։ Սատանան քեզ այնքան ասես սուտ խոսա, որ հանկարծ լավ լինի, վատ չլինի, իմացի դա դառնում է սովորություն եւ դա դառնում է սատանական սովորություն։ Լսեք, ամեն ինչում մենք կարիք ունենք փոխվելու։ Այսօր հոգեվոր աշխարհը իրական է։ Տիրոջ աստատագրական ուժը այստեղ է եւ Քրիստոսի այրունն այստեղ է։ Իրոք կա զորություն Քրիստոսի այրան մեջ, որը ազատագրում է մեզ։ Ու երբ որ մենք ազատագրվենք, ազատ պետք է կանգնել երկրպագել Տիրոջը եւ քո կողքը հրեշտակները բանակ կկազմեն։ Մի տղա այսպես հարբած նստած, քեֆը լավ էր։ Ինչ որ ժամանակ հավատացյալ եղել, ինչ որ եկեղեցիա գնաց, միգուցե այնտեղ թողել են, չնայած մեր մասին չէ, Եվրոպայում էր, այնտեղ շատերը խմիչք են օգտագործում, մենք չենք օգտագործում, ես չեմ օգտագործում, որտեղ ես գիտեմ դա ինչ է։ Բոլոր մեղքերը դեռից ես սկսում, մի քիչ քեֆը լավ, կնոջը դավաճանելը, սես նստած է, ասում, բայց ես սիրում եմ Աստծուն։ Ասում, Աստծուն սիրում ես, բայց հարգանք չունես։ Ասում, ոնց հարգանք չունեմ։ Ասի, եթե հարգանք ունենար, սես լկտի չէր լինի։ Դե գիտես ինչ, բոլորս ես սայթակում ենք ամեն ասի, բոլորս ասելուց ինձ նկատի չունենաս։ Ես էլ սայթակում եմ, բայց ոչ ոնց որ դու։ Ինչքան ես սայթակեմ, հարգանքս Տիրոջ չեմ կորզի, դու Տիրոջ հարգանքն ես կորզի։ Ես Աստված գիտի իմ սիրտը թե իրան ոնց եմ սիրում, ասի, լսի, մի խափի ինձ սերով, սերը օրենք չունի, բայց ինչ օրենք ես դու պահում։ Ինչ ես անում։ Խմիչքը բերանիդ, սիրուիդ կողքը, ու դու Տիրոջից ես դեռ խոսում։ Ու գիտեք ինչ, նա շոկի մեջ էր, Եվրոպայում ոչ ոք նրան չէր ասի, դու դիվար ես։ Ասես ոնց, ես դիվար չեմ, Սուրբ Հոգին ներսում է։ Ասի Սուրբ Հոգին սրտիդ մեջ է, բայց գլխիդ մեջ ով է։ Ասի դու այսօր, բայց ինչ ես կարող եմ անել, միգուցե ինձ ինչ որ աշխատանք անես ինձ հետ, ես ուզում եմ դու ինձ հետ աշխատանք անես, ասի ոչ մի աշխատանք, դու պետք է ազատագրվես Հիսուսի անունով։ Քրիստոսի այրունն է միայն որ ազատագրում է քեզ։ Հիմա առաջինը ինչ կանես, կգնաս ծիրուդ կասես, որ դու հավատացյալ ես դարել։ Մյուսին է կասես, այն մյուսին է կասես։ Կդավանես Հիսուսի անունով, իհարկե նա դուրս եկավ, ընտանիքը միացավ, լուրջ եմ ասում, գիտեք ոնց ընտանիքը միացավ, երբ որ նորից սկսեցին դավանել Քրիստոսի անունը, բոլորի մոտ, առաջինը սիրունին ասես, ցնդել ես, ասես չէ, ես եղել եմ, ես քեզանից թաքցրել եմ, բաժանվեցին, բայց ընտանիքը միացավ, գիտեք ինչ կա, Քրիստոսի անունը
պահում ամես։ Քրիստոսի անունը պահում ամես։ Փառք Հիսուսի սիրելիներս։ Այսօր եկեղեցի դիվային ազդեցությունից պետք է ազատված Քրիստոսին ծառայենք եւ լսենք թե ինչ ասում։ Հավատացեք, Հայաստանում էլ կորտնվես, եթե դու ճիշտ վարվես Տիրոջ հետ։ Եկեք ոտքի կանգնենք բոլորս։ Ես աղոթելու եմ այսօր Քրիստոսի արյունն եմ հռչակելու, որպեսզի ամեն դիվային ազդեցություն հեռանա։ Եկեք երգենք այս երգը, կա զորություն Քրիստոսի արյունի մեջ։